Հիմա նորէն երիտասարդները, եթե ինձի հարցնեն, որ ինչ գործ անենք, ասում եմ, օրվա մեջ դուք ինչ խնդրի կհանդիպիք, որը եւ ինչ լուծում կուզեիք անոր տալ։ Գրեք այդ խնդիրները եւ ամսվա վերջը տեսեք, որ մեկը կարա բիզնեսի դառնա։ Իմ համար շատ հաճելի mobile application-ներից մեկը Early One-ն է։ Ես բանկ չեմ սիրեր, բանկ երթալ չեմ սիրեր, հերթի կանգնել չեմ սիրեր։ Մարդը երևի ինքն էլ ա նույնը, ու որոշեց, որ մի հատ IT-ի կարող ա ընկերություն եւ mobile-ը ես հիմա ամենաշատ եւ ամենասիրած application-ից մեկն է։ Երբ որ բանկ պիտի երթամ, նախօրոք ժամացույցս կառնեմ եւ ժամացույցի պես կաշխատի։ Ինքը խնդիր լուծեց, վստահ եմ ինքը իր խնդիրը լուծելով ուրիշների խնդիրներն ալ լուծեց։ Այսինքն դա էլ ա շատ շատ կարեւոր։ Տեսնես ինչ բաց թողում կա։ Ու Հայաստանի պարագային 30 քանի տարին դեռ շատ փոքր է, մանավանդ այսքան իշխանափոխություն եւ այլն եւ այլն պատերազմներ տեսնես։ Պիտի այսօր կարող է շուտ է Հայաստանի համար, կանուխ է սկսելու համար, բայց վաղը դու ուշացած ես։